Շատերը արդեն գրում են մեր մոդերատորներին, որ արդեն իսկ գումար են վաստակում մեր դասընթացների օգնությամբ, բայց ես կասեմ, որ դեռ շուտ է կատարել իրական գործարքներ։ Դուք դեռ պետք է մի քիչ սովորեք, դրանից հետո նոր կատարեք գործարքներ։ Բարև բոլորին, դուք Phoenix Trading ալիքում եք, ձեր հետ է Պավլե Մկրտչյանը, ով ձեզ սովորեցնում է trading լրիվ անվճար։ Այսօր մենք կկատարենք պրակտիկ գործարքներ, որոնք որ ես ձեզ մանրակրկիտ կբացատրեմ, բայց մինչ այդ ես ուզում եմ ձեզ ցուցադրել իմ նախկինում կատարած պրակտիկ գործարքները։ Այստեղ ես վաստակում եմ 70 000 դրամ և ես ձեզ այսօր կսովորեցնեմ, թե ինչպես կարելի է գումար վաստակել trading-ում։ Trading-ում ձեզ գումար վաստակելու համար պետք է ընդամենը երկու կայք՝ Pocket Option և TradingView։ Եթե դուք ուզում եք գումար աշխատել trading-ի միջոցով, ապա դուք պետք է գրանցվեք Pocket Option կայքում, որպեսզի կարողանաք գումար աշխատել։ Հղումը կլինի քոմենտների բաժնում, քանի որ մեր ալիքը նորաստեղծ է, մենք դեռ չենք կարող տեղադրել описание-ի բաժնում։ TradingView կայքում գրանցվելը պարտադիր չէ, բայց եթե ուզում եք, որպեսզի ձեր այս արժույթները, որոնք որ դուք կդասավորեք, մնան, պահպանվեն, այսինքն դուք պետք է գրանցվեք, որպեսզի մնա հիշողության մեջ։ Եթե դուք նոր եք բացել TradingView կայքը և զարմանում եք, ինչու է ձեզ մոտ սպիտակ ֆոնով, իսկ իմ մոտ մուգ ֆոնով, ապա ասեմ, որ ես ուղղակի փոխել եմ և ինձ դուր է գալիս մուգ ֆոնը։ Ինչ է ձեզ պետք, որպեսզի դուք կարողանաք գումար վաստակել։ Ձեզ պետք է նշել 5 րոպեանոց time frame-ը։ Կարող եք այստեղից նշել և избранный-ների մեջ տեղադրել։ Ձեզ պետք են այս արժույթները, որոնք որ դուք կարող եք այս поиски միջոցով, որոնման միջոցով դուք կարող եք գրել օրինակի համար եվրո, դոլար և ուղղակի ընտրել եվրո դոլարը և կարող եք նույնպես էլի избранный-ների մեջ ավելացնել, որպեսզի լինի այս աջ անկյունում։ Այս գծիկները և սլաքները դուք կարող եք այստեղից փնտրել և նույնպես избранный-ների մեջ ավելացնել այն գործիքը, որը որ ձեզ պետք է ձեր վերլուծության համար։ GBP JPY ակտիվը մենք կատարեցինք վաճառք։ Եկեք տեղափոխվենք TradingView կայք և հասկանանք ինչու ես կատարեցի վաճառք։ Տեղափոխվելով TradingView կայք, ես ձեզ ուզում եմ ցուցադրել մեկ ժամանոց գրաֆիկը։ Մեկ ժամանոց գրաֆիկում մենք կարող ենք տեսնել իջնող թրենդ։ Ես ուզում եմ նշել հատվածներ։ Նայեք, այս ստվերի և այս ստվերի կանգ առած հատվածներով և այս ստվերի։ Տեղափոխվելով էլի մեր 5 րոպեանոց գրաֆիկը, ես ուզում եմ ձեզ ցուցադրել այս ուժեղ կարմիր մոմը և այս թույլ կանաչ մոմը։ Եվ մենք գիտենք, որ եթե մոմը թույլ է, դա թուլության նշան է։ Թույլ մոմը հասել է այս դիմադրության գոտի և մենք կատարում ենք վաճառք, քանի որ մեր մոտ իջնող թրենդ էր։ Նայելով ծավալներին հասկանում ենք, որ նույն չափսի են, իսկ եթե նույն չափսի են, ապա ոչ մի տիպի առավելություն չունի մեր կանաչ մոմը այս կարմիրի համեմատ։ Ես գործարքը կատարում եմ 2 րոպեանոց ժամանակով և ուզում եմ, որ դուք տեսնեք այն։ Կատարում եմ 30 դոլարով և ավարտի դեպքում մենք կվաստակենք 24,9 դոլար, կլորացված 25 դոլար։ Մնաց ընդամենը 10 վայրկյան, սիրելի իմ նոր սկսնակ թրեյդերներ։ Եվ մենք աշխատեցինք մեր 25 դոլարը ընդամենը 2 րոպեում։ Ովքեր չգիտեն, մենք ունենք բաց տելեգրամյան ալիք, որտեղ որ ամեն օր դուրս են գալիս նորություններ կապված իմ փակված գործարքների հետ, կապված վիդեոների և trading-ի հետ։ Եթե դուք ուզում եք միշտ տեղեկացված լինել trading-ից և այս ալիքից, ապա անպայման բաժանորդագրվեք մեր բաց տելեգրամյան ալիքին։ Հետագայում մենք ունենալու ենք փակ տելեգրամյան ալիք, որը որ մենք եթե հասցնենք, ես ուզում եմ ամսի 31-ին արդեն իսկ տրամադրել ձեզ։ Այդ փակ տելեգրամյան ալիքը չի լինի վճարովի, այլ կլինի այն մարդկանց համար, ովքեր որ մեր հղումով կգրանցվեն Pocket Option կայք։ Ինչու եմ ես ընտրել հենց Pocket Option կայքը, քանի որ Pocket Option կայքը շատ հասարակ ձևով է ստեղծված և նոր սկսնակ թրեյդերի համար շատ հեշտ է։ Կա ընդամենը երկու կոճակ՝ գնում և վաճառք, և հետո Pocket Option կայքով ես արդեն իսկ աշխատում եմ 2.5 տարի և վստահում եմ։ Դուք կարող եք այս ալիքից սովորել թրեյդինգ և կատարել թրեյդ ուրիշ կայքերով, բայց եթե լինեն խնդիրներ, ապա ես ոչ մի բանով չեմ կարողանա ձեզ օգնել։ Իսկ Pocket Option կայքը շատ վստահելի կայք է և փորձված։ Այդ իսկ պատճառով հղումը կլինի քոմենտների բաժնում։ Գրանցվեք այս կայքում, որպեսզի արդեն իսկ կարողանաք ունենալ մուտք մեր փակ տելեգրամյան ալիքին, որը որ կլինի ամսի 31-ին։ Ովքեր որ կունենան տեխնիկական խնդիրներ և չեն կարողանա գրանցվել այս Pocket Option կայքում, մենք ունենք մոդերատորների ակաունտ, որը որ տեղադրված կլինի և քոմենտների բաժնում, և մեր բաց տելեգրամյան ալիքում։ Կարող եք գրել մեր մոդերատորներին և նրանք կօգնեն ձեզ սկրինների միջոցով գրանցվել կամ եթե արդեն իսկ գումար եք աշխատել, կօգնեն, որպեսզի դուք կարողանաք հանել այդ աշխատած գումարը։ Նաև եթե չկարողանաք ճիշտ դասավորել TradingView կայքը, նույնպես կարող եք դիմել մեր մոդերատորներին և նրանք կօգնեն ձեզ նույնիսկ այդ հարցում։ Այսինքն ես ոչ միայն ձեզ սովորեցնում եմ անվճար թրեյդինգ, նույնիսկ ձեզ տրամադրում եմ մոդերատորներ, ովքեր կօգնեն ձեզ գրանցվել Pocket Option կայքում, ովքեր կօգնեն ձեզ դասավորել TradingView կայքը, որպեսզի դուք կարողանաք հեշտությամբ կատարել թրեյդինգ։ Եվ մեր փակ տելեգրամյան ալիքում, ովքեր որ կարողանան մուտք գործել, նրանք կկարողանան իմ հետ միասին կատարել թրեյդ, այսինքն ինչ գործարք որ կատարեմ ես, դուք կկարողանաք միաժամանակ իմ հետ կատարել այդ նույն գործարքները, և եթե ես աշխատեմ, դուք նույնպես կաշխատեք, եթե կորցնեմ, դուք նույնպես կկորցնեք, բայց մենք չենք կորցնի մեր ամբողջ գումարը, քանի որ մենք ունենք ռիսկ և money management օրենքներ, մենք կարող ենք կորցնել ամենաշատը 5% մեր ամբողջ բալանսից, մեր ամբողջ գումարից։ Թրեյդինգը միայն պլյուսների մասին չէ։ Եթե դուք մտածում եք, որ հայտնվելով այդ տելեգրամյան ալիքում դուք կդառնաք միանգամից միլիոնատեր, ես կասեմ, որ ոչ, այդպիսի բան հնարավոր չէ։ Մենք կկարողանանք աշխատել միայն մեր համբերատարության միջոցով։ Չմոռանաք, որ թրեյդինգում ամենակարևորը կարգապահությունն է, և նույնիսկ եթե դուք կարողանաք լինել շատ ուժեղ վերլուծաբան, դուք պետք է ունենաք կարգապահություն, որպեսզի չկորցնեք ձեր ամբողջ գումարը։ Ես ուզում եմ ձեզ սովորեցնել, որ թրեյդինգում ամենակարևորը դա կարգապահությունն է, որը որ չեն անում մնացած թրեյդերները։ Նրանք ձեզ ուզում են համոզել, որ ամենակարևորը վերլուծությունն է, և եթե դուք վճարեք և սովորեք վերլուծաբանական գիտելիքները, դուք կդառնաք լավ թրեյդեր, բայց դա այդպես չէ։ Դուք պետք է ունենաք հոգեբանություն թրեյդերի, դուք պետք է ունենաք դիսցիպլինա, կարգապահություն, այսինքն, և լինեք համբերատար։ Շատ ու շատ ուժեղ թրեյդերներ կարծում են, որ թրեյդինգի հաջողության 80%-ը դա հոգեբանությունն է, իսկ 20%-ը դա վերլուծաբանական գիտելիքները, և ես նրանց հետ համաձայն եմ։ Մեր ակտիվ դիտորդներից ես շնորհակալ եմ։ Ձեր ամեն մի լայքը, ձեր ամեն մի քոմենտն ու բաժանորդագրությունը շատ է օգնում մեզ, որպեսզի մենք կարողանանք ավելի առաջ գնալ։ Ես ուզում եմ սովորեցնել մեր հայերին իրական թրեյդինգ կարգապահությամբ և լավ վերլուծաբանական գիտելիքներով, և այն դիտորդները, որոնք որ պահպանում են ակտիվություն, դուք նույնպես ունեք մեծ ներդրում այս մեր նոր սկսած գործում։ Եվ եթե մենք հասնենք հաջողության, դա կլինի մեր բոլորի հաղթանակը։ Ես շնորհակալ եմ ձեզանից։ Ցանկանում եմ բոլորիդ լավ օր և հաջողություն։